Դիմորդների համար օրը քննական է, վաղ արտնացելու քննական կենտրոններ են շտապել։ Նախ գրանցվում են, հետո սեղանի համարը պարզում ու տեղավորվում։ Միասնական քննությունների երկրորդ փուլի առաջին օրը դիմորդները միանգամից երկու առարկայից՝ քիմիայից ու ռուսաց լեզվից են գիտելիքները ստուգում։ 1446 դիմորդ է հայտագրվել։ Քննությունն անցկացվում է հանրապետությունում ձևավորված 15 քննական կենտրոնում, որից 11-ը մարզերում, 4-ը Երևանում։ Անկեղծ ասեմ, 3 ժամ եմ քնել լարվածությունից ու շատ շուտ էլ արթնացել եմ։ Լարվածությունը թույլատնելու հարցում գուցե շոկոլադը օգնի։ Արտյոմը Երևանի պետական բժշկական համալսարան է դիմել։ Դիմածնոտային վիրաբույժ է ցանկանում դառնալ, ընտանեկան ավանդույթներն է փորձում շարունակել։ Ընտանիքում շատ բժիշկներ ունենք, ու ես էլ լավ մոտիվացվել եմ ու պատրաստվել եմ, տեսնենք ինչ կլինի։ Ու բոլորին հաջողություն եմ ցանկանում, անկեղծ, որովհետև ուզում եմ բոլորն իրենց նպատակին հասնեն։ Տատիկի ու հայրիկի մասնագիտությունն է ընտրել նաև Կատրինը, վստահ է քնության եկել, ասում է լարվածությունն այս գործում միայն խանգարի։ Բաժինը ընտրել եմ ընդհանուր բուժ ֆակուլտետ, շարունակել եմ դերմատոլոգիայի մաշկաբանության ուղղությամբ, որովհետև կարծում եմ կոսմետոլոգիան զարգացած է, բայց մաշկաբանությունը էլ ավելի է պետք զարգացնել Հայաստանում։ Նարդոսի անվան հիմնական դպրոցի քննասենյակներում 120 դիմորդ է քնությանը մասնակցում, բոլորն էլ քիմիային հանձնում։ Միջև քնությունը կմեկնարկին, նախ հեռախոսներն ու պայուսակներն են մի կողմ դնում։ Ցանկացած կապի միջոց, ոչ միայն հեռախոս, նույնիսկ եթե հեռախոս հայտնաբերեցինք անջատած վիճակում հեռացնելը, դա մի քանի անգամ կրկնում ենք, և ծնողների ներկայությամբ, և քնությունը սկսելուց առաջ։ Որպես վերջնական պատասխան ընդունվում է վերջին նշումը։ Քննական կարգը ներկայացնելուց ու զգուշացումներից հետո միասնական քնությունը մեկնարկեց ուղիղ 9:30-ին։ Երկու տարվա սովորածը վերհիշելու համար դիմորդները 3 ժամ ունեն։ Այս քննական կենտրոնում 4 դիմորդ այդպես էլ քնությանը չներկայացավ։ ԳԹԿ ներկայացուցիչի խոսքով հիմնավորման դեպքում նրանց հավելյալ հնարավորություն կտան։ Իսկ ովքեր այսօր միավորներից դժգոհ կլինեն, կարող են բողոքարկել։ Քննության հաջորդ 5-րդ օրը հարցնում են գնահատականները փակցնելուց հետո 1-1 օր 24 ժամ ժամանակ ունեն բողոքարկելու համար։ Դրսում ծնողները ոչ պակաս հուզված հետևում են քնության ընթացքին։ Խնդրում եմ, ոչ եմ քննում։ Քրիստինե Ոսկանյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։